Իդեպ այսօր բավական աղմկա հարույց հայտարարությամբ է հանդես եկել Հայաստանի արտգործնախարարի պաշտոնակատար Արա Այվազյանը։ Հիշեցնեմ, նա հրաժարական էր ներկայացրել եւ այսօր հրաժեշտի հանդիպում էր կազմակերպել արտգործնախարարության անձնակազմի հետ։ Նա հայտարարել է, թե մեջբերում եմ, երբ ստանձնել եմ այս պաշտոնը, ինձ համար եղել է մի չափանիշ այս նախաձեռնությունը, որ ծնունդն է անկախության։ Պետք է անշեղորեն պաշտպանի մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, մեր պետական ազգային շահերը։ Հուսով եմ, որ ձեզ ամոթող չեմ թողել եւ իմ հրաժարականի որոշումը պայմանավորված էր հենց այդ պատճառով, որպեսզի երբևիցե որևէ կասկած չլինի, որ այս նախարարությունը կարող է ինչ-որ քայլ անել կամ համաձայնություն տալ ինչ-որ գաղափարների, նախաձեռնությունների, որոնք մեր պետականության, մեր ազգային եւ պետական շահի դեմ են եղել։ Սա ըստ էության ուղիղ մեղադրանք է երկրի իշխանությունների կամ առնվազն լուրջ կասկած, որ համաձայնություն է տրվում ինչ-որ գաղափարների եւ նախաձեռնությունների, որոնք դեմ են մեր ազգային ու պետական շահերին։ Իսկ որոնք են այդ գաղափարները կամ նախաձեռնությունները։ Արա Այվազյանը չի բացում փակագծերը։ Հայաստանի կառավարությունը եւս չի մեկնաբանում գնդակն ուղարկելով Արա Այվազյանի կիսադաշտ։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի խոսնակ Մանե Գևորգյանն ասում է, թե մեջբերում եմ, մեր պետական եւ ազգային շահը պարտադրում է, որ պարոն Այվազյանը հրապարակային պարզաբանի այդ ով, երբ, որտեղ եւ ինչպես էր պատրաստվում ինչ-որ քայլ անել կամ որոշում կայացնել, որ հակասում է մեր երկրի պետական եւ ազգային շահերին։ Այսպիսով երկու կողմն էլ առայժմ հրաժարվում են խաղալ բաց խաղաքարերով, բայց դատելով վերջին օրերի զարգացումներից ինչ-որ ենթադրություններ կարելի է անել։ Հիշեցնեմ, Արա Այվազյանի հրաժարականի մասին տեղեկություններ սկսեցին շրջանառվել այն ժամանակ, երբ մամուլում արտահոսք եղավ սահմանագծման աշխատանքներին վերաբերող հայտնի փաստաթղթի մասին։ Իսկ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այն 100%-ով համապատասխանում է մեր շահերին և որ ինքը ստորագրելու է այդ փաստաթուղթը։ Այդ ժամանակ արտգործնախարարի հրաժարականի լուրը պաշտոնապես չհաստատվեց։ Շատ չանցած տեղի ունեցավ անվտանգության խորհրդի հայտնի նիստը, որի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հրապարակեց իր առաջարկը ուղղված սահմանային իրավիճակը հանգուցալուծելուն։ Իսկ այն հայ-ադրբեջանական, մասնավորապես ՍՈՏԿ խոզնավար սահմանային հատվածի լարվածությունը հանգուցալուծելու հարցում այն է երկու կողմերի զինված ուժերի հետ քաշում, այնուհետև սահմանային կետերի ճշգրտման աշխատանք, ենթադրում է ոչ միայն Ռուսաստանի, այլև ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների մասնակցությունը։ Կարելի է ենթադրել, որ այս հրաժարականը պայմանավորված է Նիկոլ Փաշինյանի առաջարկի հետ, որին համաձայն չի եղել արտգործնախարարի պաշտոնակատարը։ Փորձեք պինդ մնալ։